ուրախ ենք ձեր հաճելի ներկայությամբ, մեր հյուրընկալ հարկի ներքո, խոր հարգանքով, խոնարհումով, բացելու մեր սիրելի Ռոբերտի, մեր ոսկե արծվի, մեր հերոս հայորդու հուշարձանը։ Հերթական հայրենասիրական դասն է այսօր մեր դպրոցում։ Քարե կերպարը լռությամբ է խոսում, բայց նրա պատգամը հնչեղ է ու հավերժական։ Այն պատմում է խիզախության, անձնազոհության, հայրենասիրության մասին։ Հուշարձանի կողքին մեր սովորողները կկանգնեն լռությամբ, բայց կմտածեն բարձրաձայն հայրենիքի, խաղաղության և միասնության մասին։ Այն մասին, որ խաղաղության ու սիրո համար ծնված հայ պատանին Ռոբերտը հաղթանակների վահան դարձած անպարտելի ոտք դրեց անմահություն, սրբագործելով ու հայրենին կյանքից բարձր դասելով։ Այսօր հայոց բանակի օրն է և պատահական չէ ընտրված այսօրը։ Թող բանակի ուժը ծաղկի մեր միասնության մեջ։ Թող յուրաքանչյուր զինվոր զգա հայրենիքի սերը, իսկ նրանց ծառայությունը լինի միմիայն խաղաղության ճանապարհ։ Խոնարհվում եմ նահատակ հերոսների հիշատակին։ Ուժ ու հաստատակամություն, օրհնություն ու լույս այսօր ծառայողներին։ Փառք հայոց բանակին։